Ես մեկ-մեկ հարց եմ տալիս, այդ համաձայնագիրը համապատասխանում էր այն ռազմական վիճակին, որը կար։ Կարծում եմ ոչ։ Ես չեմ հասկանում, եթե հայտարարված է, որ պատերազմը գնում է Ադրբեջանի և Արցախի միջև, ինչու այդ պայմանագրի մեջ պիտի հարցեր լինեն կապված Հայաստանի հետ, Մեղրի ճանապարհի հետ, ինչ կապ ունի դա, եթե պաշտոնապես հայտարարված է, որ այդ պատերազմը Հայաստանի հետ չի, այլ Արցախի և Ադրբեջանի պատերազմ է։ Այդ օրերին ոչ միայն մենք էինք սպառվում, ադրբեջաններ էր սպառվում, Ադրբեջանն էլ էր ցանկանում կանգնացնել գործողությունները, որտեղ ինքն էլ չէր կարող երկար շարունակել։ Ու այդ պահը հասկանալով, եթե մենք նորմալ ղեկավար ունեինք, շատ մեծ քաղաքական առևտուր կարող էր անել, բանակցությունների միջոցով կարող էր այդ փաստաթուղթը ուրիշ դարձնել։ Այնքան անգրագ այդ փաստաթուղթը, որ նույնիսկ ասենք Քելբաջարից դուրս գալու համար 5 օր թե 10 օր էր տրված, բոլորը հասկանում են, որ շրջանից զորքանելը դա տևում է ամիսներ, ամիսներ կարող է տևի։ Բայց ինչ արած, հիմա արդեն այդ համաձայնագրի հետևը կանգնած է ուժ, մեր ուժը չէ երևում, բայց ինքը համաձայնագիրը իր մեջ ունի շատ բաց տեղեր, այսպիսի համաձայնագրերի տակը լինում է սովորաբար գաղտնի հավելվածներ, տասնյակ էջեր, որտեղ գրվում է, որը ինչպես է պետք անել, ոչ մի բան չկա։ Դա նշանակում է բանակցությունների միջոցով կարելի է այս կամ այն կետը ուղղել մեր օգտին։ Բայց ով այդ բանակցությունները վարելու։ Այն մարդը, որը մեր երկիրը տարավ պարտության, իրան չեն ընդունում, ոչ միայն մեր երկրում, ամբողջ աշխարհի համար ինքը քաղաքական դիակ է, ճիշտ է, մարտնչող, բայց քաղաքական դիակ։ Եվ ինքը որևիցե բանակցություն, չեք տեսնում ինչ է կատարվում Հայաստանում, բազմաթիվ հարցեր, հիմա բոլոր սահմանների վրա հարձակվում են, Սյունիքի վրա, Արցախում, որևիցե գործողություն, որևիցե որոշում չի ընդունվում։ Եվ դա շատ բնական է, որ ցանկացած պարտված պատերազմից հետո ղեկավարը հեռանում է։ Մարդիկ կան ինքնասպանություն են գործում, մարդիկ կան հեռանում են, մարդիկ կա, որոնց հեռացնում են։ Մեր պատերազմի հետևանքների վերացումը և ոտքի կանգնելը կսկսվի այն պահից, երբ որ Նիկոլ Փաշինյանը գնա։ Եվ բոլորը հասկանում են, որ ինքը պիտի գնա, բացի իրենից։ Բայց այդ հոգեվարքը, այդ ամեն մի կորած օրը մեր վրա շատ ծանր է նստում։ Ես կարամ պատմական օրինակներ բերեմ, բայց երևի դուք բոլորը այդ օրինակները գիտեք, թե Գեհուցև Վիլգելմ թագավոր կայսրը առաջի համաշխարհային պատերազմից հետո, որ այդպես դիմադրեց, էլի կորցրեցին, մինչև ապստամբություն եղավ Բեռլինում և իրան դեն գցեցինք։ Քաղաքական աքսիոմ է, պարտված ղեկավարը պետք է գնա։ Եվ դրանից հետո ինչ պետք է անել։ Հսկայական բանակցային մի հատ պրոցես պետք է գնա այս համաձայնագիրը կյանքի բերելու և որոշ կետեր մեկնաբանել այնպես, ինչպես որ մենք կուզենանք։ Մենք ունենք այստեղ, այդ պայմանագիրը նաև հնարավորություն տվեց, որ այստեղ մտնեն ռուսական խաղաղապահ զորքերը։ Եվ այժմ հիմա իրանք են մեր անվտանգության երաշխիքը։ Այժմ հիմա Հայաստանի, եթե միջև այդ մեր անվտանգության երաշխիքը, մեր բանակներ և մեր դաշտակիցների հետ համաձայնագրերը, հիմա հիմնական մեր անվտանգության երաշխավորը դառան ռուսական խաղաղապահ զորքերը։ Եվ այդ դեպքում ես չեմ հասկանում, երբ որ Երևանում, Հայաստանում կամ Արցախում ցույցեր են լինում, որ ռուսական բազան ստեղից անել ու ռուսները գնան։ Ես պատկերացնում եմ, որ հասարակության մեջ կարող են լինել տարբեր պատմական վեճեր, հիշեն նմանություններ, մտածեն, թե ինչ հարաբերություններ պիտի ունենանք Միացյալ Նահանգների հետ, Ռուսաստանի հետ, Թուրքիայի հետ, դա հասկանալի է, բայց եթե մեկը դուրս է գալիս փողոց և սկսում է պայքարել ռուսական բազաների դեմ, դա հակառուսական տրամադրություն չի, դա փող է, որը տրվում է իրեն արտաքին ուժերի կողմից, որպեսզի ինքը պայքարի Ռուսաստանի ազդեցությունը ստեղ նվազացնելու։ Իսկ ո՞ւմ է դա ամենաշատը պետք։ Թուրքիային, ուրեմն ես իրավունք ունեմ ենթադրելու, որ դրանք Թուրքիայի ագենտներ են, որոնք կատարում են նրանց առաջադրանքը։
այն որ մենք ժամանակից հետո պետք է լրջորեն քննարկենք թե ինչ հարաբերություններ պիտի ունենանք Թուրքիայի հետ, Իրանի հետ, մյուս երկրների հետ ակնհայտ է բայց բայց նաև այն մարդիկ որոնք դեռ պատերազմը չավարտված երբ որ դեռ կրակում են սահմանների վրա կրակում են Արցախում հայտարարում է որ մենք պետք է հիմա դիվանագիտական հարաբերություններ ստեղծենք Թուրքիայի հետ բան դա ընդհանրապես անհասկանալի է Այդ մարդը երևի մանկապարտեզ չի գնացել։ Մանկապարտեզից սկսած բոլորը գիտեն, որ կռվի ժամանակ, եթե դու գնում ես, ասում ես իրար հետ հաշվենք, ուրեմն դա կլինի երկրորդ մեր կապիտուլացիա։ Ես գտնում եմ, որ մենք պետք է տարբեր բազմաթիվ հարաբերություններ ունենանք։ Մեր երաշխիք այստեղ հիմա Ռուսաստանն է, բայց դա չի նշանակում, որ մյուս երկրների հետ, այդ թվում նաև Թուրքիայի հետ հարաբերություններ չունենանք։ Բայց այս պահին դա ասելը, դա նշանակում է երկրորդ կապիտուլացիա։ Եվ այդ մարդիկ գնում են երկրորդ կապիտուլացիայի։ Դա իրանց թելադրումն է, թե իրանց տգիտությունն է, ինձ չի դարձնում։ Դա երկրորդ կապիտուլացիան է։ Մինչև Նիկոլա ես նորից ասեցի, բացի Նիկոլ Փաշինյանից մնացած բոլորը գիտեն, եւ Հայաստանում, եւ Հայաստանից դուրս, որ ինքը գնալու է։ Բացի իրենից մնացած բոլորը գիտեն, ինքը գնալու է։ Եվ շարժումը արագացնելու է այդ գնալը, որտեղ արագացումը մեծ նշանակություն ունի, որպեսզի օր չկորցնենք։